Վերամասնագիտացման ուսումնական կենտրոնների ստեղծման մասին, պարոն Ավինյան, դրա մասին էլ խոսել ենք, ես գիտեմ, որ դուք շատ լուրջ տրամադրված եք, շատ արագ այդտեղ արդյունքների հասնելու համար, ազգային ժողովում էլ այս թեմայով խոսակցություն եղավ, իհարկե այստեղ մենք չպետք է կենտրոնանանք մի թեմայի կամ մի մասնագիտության վրա, բայց համենայն դեպս առաջին ռեակցիան այն է նման խոսակցությունների, որ դա պետք է լինի IT ոլորտը, որը պետք է ներգրավի այդ նոր վերապատրաստվող աշխատուժը, պարոն Արշակյան, այստեղ ակնկալում եմ, որ դուք այս process-ին և մյուս նախարարությունները նույնպես, բայց IT ոլորտը մեր ռազմավարության և տեսլականի համատեքստում իսկապես բավականին կարևոր է։